Պարոն վարչապետ, կա շատ դրական փորձ Ռուսաստանի Դաշնությունում, կա դրական փորձ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Չինաստանում, այդ փորձը ուսումնասիրվել է Էկոնոմիկայի Նախարարության կողմից, արդեն կա մշակված նախնական հայեցակարգ և կարգավորումների մոտավոր պատկերացումները նույնպես ունենք, խոսքը իհարկե գնում է միայն արտադրական կանեփի մասին, և գիտեք, դա էականորեն կակտիվացնի գյուղատնտեսության ոլորտում հողերի օգտագործումը, մեր բավական մեծ ծավալի հողեր, մոտավորապես 40%-ը գյուղատնտեսական նշանակության չեն օգտագործվում և նմանատիպ ծրագրերով, և խոսքը միայն կանեփի մասին չէ, կան այլ նմանատիպ մշակաբույսեր, բարձրարժեք արտադրանք տվող, որոնք որ արդյունաբերական նպատակ են հետապնդում, այս անպայմանորեն այս քաղաքականությունը առաջ ենք մղելու համարձակորեն։ Ինչ վերաբերում է հանքարդյունաբերությանը, պարոն Պապիկյանի և պարոն Ռումանոս Պետրոսյանի ուշադրության կենտրոնում է հենց նույն ամուսարի հանքի շահագործման հարցը, չգիտեմ, ես պայ դրությամբ ունենք որոշակի հասելիք դրա հետ կապված, թե ոչ, կարծում եմ առաջիկայում այդ հարցի մասին նույնպես կխոսենք, և ընդհանուր առմամբ կարծում եմ ես ծրագրերը, որոնք որ սուբսիդավորման ծրագրերը, որոնք որ հաջողված են եղել, որոշակի մոդիֆիկացիաներով անպայմանորեն ինչպես արձանագրված է շարունակելու ենք, բայց ամենակարևոր հատվածը, եւս շեշտեմ, դրանք կապիտալ մեր ներդրումային ծրագրերն են և դրանց կատարողականի ապահովումը, որովհետև կապիտալ ծրագրերի մուլտիպլիկատիվ էֆեկտը էականորեն ու կարող է փոխել մեր տնտեսական աճի սպասումները այս տարվա։ Այո, երբ որ խոսում ենք կապիտալ ծախսերի մասին, դա ասոցացվում է հետևյալի հետ, որ մենք առավելևս այս իրավիճակում էլի մեր բանաձևը մնում է նույնը, մենք պետք է ավելի շատ, ավելի լավ և ավելի արդյունավետ աշխատենք, այսինքն որովհետև աշխատանքն է, որ պետք է մեզ օգնի հաղթահարել բոլոր խնդիրները, որոնք մենք ունենք։ Համեցեք բանկերով։ Շնորհակալություն։ Ես ևս ուզում եմ անդրադառնալ տեխնիկական կանեփին, և այո, մենք պատրաստում ենք իրավապահ գործընկերների հետ ապահովել գործընթացի լրիվ վերահսկելիությունը, և այդ առումով պատրաստում ենք նաև օգտագործել պետական ռեսուրսները, Սերմերի գործակալությունը, Գյումրիի սելեկցիոն կայանը որպես պլատֆորմ, որտեղ կարող է դա զարգանալ։ Ես նաև ուզում եմ հանրության ուշադրությունը գրավել մի նոր գործիքի հետ, որը մենք անվանել ենք սուբ ինվեստիցիոն ծրագրեր, դա այն գործիքն է, որը թույլ է տալու գյուղերում ստեղծել ոչ գյուղատնտեսական աշխատատեղեր, և պետությունը իր մասնակցությունն է ունենալու այդ ծրագրերին։ Մեր նպատակն է ստեղծել մեծ քանակի ոչ գյուղատնտեսական աշխատատեղեր գյուղական համայնքներում, որպեսզի մարդիկ կարողանան բացի գյուղատնտեսությունից որևէ այլ կերպ կամ զանազան ձևերով իրենց ևս ռեալիզացնեն։ Շատ լավ, շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, հարցը դրում եք քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։